Քաղաքապետարանի դիմաց բողոքում են Երևանի հեծանվահրապարակի անձնակազմը, Հայաստան հասարակական մարզական կազմակերպությունը։ Մենք այս տարի չենք ունեցել ֆինանսավորում։ Քաղաքային իշխանությունից պահանջում են վերականգնել ու ավելացնել իրենց ֆինանսավորումը։ Նախկին 50 միլիոն դրամի փոխարեն 72 միլիոն են ուզում։ Պնդում են իրենց ֆինանսավորմանը խոչընդոտում է Հեծանվահրապարակ սպորտի ֆեդերացիայի նախկին փոխնախագահ, այժմ Երևանի ավականու Իմ քայլը խմբակցության անդամ Արման Անտոնյանը, օգտագործելով պետական լծակները։ Գործող մարզադպրոցում ուզում են մարզադպրոց բացել, դες բանով է լսել։ Ծիծաղելի է դա ուղղակի։ Ոնց կարող ես մի հաստատությունում, եթե նույն գործառույթները անում են 57 թվականից։ Դա ինքնանպատակ է եղել Անտոնյան Արմանի նախագիծն է եղել, բերի անցկացնի։ Դրա համար էլ մեզի չեն ֆինանսավորում։ Աբգար Պետրոսյանի ներկայացմամբ հեծանվահրապարակը նախինում եղել է իրենց սեփականությունը, Գրիգոր Լուսավորիչ 4 հասցեում, հետո այն նվիրաբերել են Երևան համայնքին, վերջինս էլ տվել է իտալական Ռենկո կազմակերպությանը, պայմանով, որ Իսակովի Բողոտայում նոր հեծանվահրապարակ կառուցի, քաղաքապետարանն էլ ֆինանսավորի իրենց։ Պետրոսյանի խոսքով Հայաստան մարզական հասարակական կազմակերպությունը 2020 թվականին 7 ամիս քաղաքապետարանից չի ֆինանսավորվել, 2021-ին դժվարությունով, բայց գումարը ստացել են, այս տարի ընդհանրապես չեն ստացել։ Մենք գիտենք պատճառը Երևանի ավականու անդամն է։ Բողոքավորներն ուզում են, որ քաղաքապետն ու ավականու խմբակցությունների անդամները գնան հեծանվահրապարակ, տեղում ծանոթանան խնդրին։ Բողոքի ակցիային զուգահեռ ընթացող ավականու նիստում այս հարցը բարձրացրել է Լույս խմբակցության անդամ Անի Խաչատրյանը։ Ավականու անդամ սա աղետ է, սա խայտարակություն է, ավականու անդամ ոմն Արման Անտոնյան ամեն ձև խաթարում է հեծանվահրապարակի ֆինանսավորումը։ Սրան մի հատ պատասխան տվեք, որովհետև ես իջնում եմ հիմա այդ ցուցարարներին ասելիք ապել։ Հետո Խաչատրյանը դուրս է եկել ու միացել ցուցարարներին։ Ինչի՞։ Այս մարդիկ եկել են ձեզ լսել։ Հայաստան հասարակական մարզական կազմակերպության ղեկավարին Երևանի քաղաքապետարանից խոստացել են, որ երօրյա ժամկետում կգնան հեծանվահրապարակ, կծանոթանան խնդրին, լուծում կառաջարկեն։ Բողոքավորները խոստանում են, եթե հարցը վերջնական լուծում չստանա, բողոքի ակցիաները կշարունակվեն։ Էդգար Ղուշչյան, Արաքելոհանյան, Հայլուր, Երևան։